Այսօր արդեն մենք, եթե չեմ սխալվում, ստացանք մեր առաջին էլեկտրոավտոբուսը, որը պետք է փորձարկենք, եւ եթե չեմ սխալվում, ձեր բալանսին պետք է նստի այդ ավտոբուսը, ճիշտ եմ, պարոն Բեջանյան? Այո, հիմա գտնվում է մեր տարածքում, պարոն Ավինյան, վաղվանից դուրս կգա երթուղի։ Ինչ մագնիշի է? Բայդ։ Հա, BYD։ Արգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, մենք ներմուծել ենք առաջին փորձնական էլեկտրոավտոբուսը Երևան և պլանավորում ենք համապատասխան, իհարկե կոնկրետ մագնիշը չգիտենք, բայց համապատասխան մրցույթ ենք իրականացնելու, որով որ ինչպես նախկինում խոսել ենք, պետք է ներմուծենք ևս 250 էլեկտրոավտոբուսներ Երևանի տրանսպորտային ցանցում ներդնելու համար, որոնք որ կփոխարինեն արդեն իսկ մեր երկար ծառայած հիգերմագնիշի ավտոբուսներին և նաև այդ մանուշակագույն ավտոբուսները, որոնք որ այս պայդրությամբ շարժակազմի նվազ լինելու պատճառով ոչ պատշաճ ծառայություն են մատուցում Երևան քաղաքին, ամբողջապես և որակապես կփոխվեն և քանակապես կավելանան և հարմարավետությունը կավելանա մարդկանց և իհարկե ամենակարևորը մենք շարունակում ենք կանաչ տրանսպորտ ներմուծել, որը որ ամենակարևոր մեր հանձնառություններից մեկն է, օդի որակի բարելավման տեսանկյունից, և ես առումով կարծում եմ մենք շատ ճիշտ ուղու վրա ենք և ընդհանուր առմամբ Երևան քաղաքում մենք խստոր են պետք է հետևենք օդի որակի համենայն դեպս, բացի նրանից, որ պահանջներ ենք ներկայացնում մասնավորին, առաջին հերթին ինքներս մեզնից պետք է սկսենք և էլեկտրոավտոբուսները կարծում եմ վստահ եմ, որ այդ ճանապարհին ամենակարևոր քայլերից մեկ Երևան տրանս։ Պարոն Ավինյան, ձեզ եմ ներ...